զարգացում են ցանկանում, ի՞նչ է։ Եկամային աշխարհը։ Ո՞վ աշխարհը։ Ո՞վ չա։ Դե հիմա ասում եք երկրապահը այսօրա նոր մաքրվե։ Սելավ նեկավիշ քան երկրապահով հարստացած սրիկաներ կա տարա փախան էս կուսակցուն են կուսակցուն մնացել է քյասի քիսուբով իրար չեք ուզում հասկանալ ինչի մասնա խոսքը ով կնստի ճարտված առանձին առանձին ելած մարդկանց այդ հաշվի մենք պետք է միասին ենք որ մեր այդ հաշվի նստեն խանութը վիրավորին մարդկանց հաշվի տա դո լուսերն մենք կդրեմ այնպես որ դա գիտեն հետի ասում ներմիցա Ես նաև ուզում եմ խոսել։ Մեր մեջ եկապայալ։ Ամենան դեպս ավել պակաս ներեք, ինձ թվում է որ մենք ստե չենք եկել որևէ մեկին վիրավորելու կամ որևէ մեկին առաջ գցելու։ Մեր Ջերմուկի համան իրոք մեր մարտական ընկերն է, բոլորը հարգում են։ Պողոսյան Տիգրանը մեր ամենալավ ընկերն է, Մինասյան Աշոտը մեր ժամանակատարն է։ Պարոն Կետիկյանին չեմ ճանաչում, երևի եկապայի չգիտեմ ինչ պաշտոնը, նա փոխնախաղ, բարոյս նոր Եկապայի ակտիվ անդամ չի եղել կապիտանի եւ դրամա չեմ։ Դուք եւ ակտիվ չեքերը չճանաչեք։ Ես ուղղակի խնդրում եմ այստեղ ընդանում է Եկապայի հասարակական կազմակերպության կանոնադրությունը, որը ընդունվել է 98 թվականի նոյեմբերի 4-րդ համագումարում։ Ես այդ կանոնադրության ստեղծման ակտիվ մասնակցություն եմ ունեցել, եղել եմ հանձնաժողովի նախագահ, ուղղված քսպարապետի օրոք եւ այնտեղ հստակ գրված է որ Եկապահը հասարակական կազմակերպություն է, ընտրովի մարմինը հասարակական կազմակերպություն է, բակասած է սկզբնական կառույցներից եւ վարչությունից հանրապետությունից։ Սկզբնական կառույցները ընտրում են վարչություն, վարչությունը ընտրում է իր նախագահին։ Այսինքն Սիսիանում այս ընդհանուր ժողովը, որը պետք է բարվի ըստ կարգի, պետք է ընտրվի քարտուղարություն, նախագահություն, պետք է ընտրվի հաշվիչ հանձնաժողով։ Ֆիքսի որ բոլոր Եկապայի անդամներն են այստեղ հավաքված եւ վարի ըստ կարգի, օրակարգի, որը չի կատարում։ Երկրորդը Եկապայի նախագահը հասարակական կազմակերպության կանոնադրությամբ իրավունք չունի նշանակելու ժամանակավոր կամ մշտապես կառույցի ղեկավար։ Կառույցի ղեկավար։ Եթե խոսում եք, ես խնդրում եմ, ես կանոնադրության դաս գիտեմ։ Ես աշխարհի երկու բանկին եմ, մեկը Եկապայի կառավարությունն է, որ լավ է։ Եվ այստեղ։ Ես ուզում եմ, որպեսզի ամեն ինչ լինի ճիշտ, ամեն ինչ լինի օբյեկտիվ։ Այստեղ բոլորս հարազատ ենք, եւ կյանքը ցույց է տալիս, որ մարտական ընկերներից ավելի հարազատ բան միայն սեփական ընտանիքն է։ Դա կյանքը ցույց է տալիս, կարող ենք մենք տարիներով իրար չտեսնենք, բարև չտան, բայց մեր հոգու խորտում ամենահարազատ ենք։ Ես ուղղակի խնդրում եմ ձեզ բոլորից ոչ ոք, ոչ մեկի չվիրավորի։ Էմոցիաները ճիշտ են ասում, պահենք մեր մեջ։ Անենք այնպես, որպեսզի ճիշտ լինի։ Պետք չի, պարոն Բաբայան, վիրավորել Սերյան Օհանյանին։ Պետք չի վիրավորել որևէ մեկին։ Բոլորը մեր ընկերներն են։ Ես էլ բրթեմ մեզ։ Մենք բոլորը ասում ենք։ Այնտեղ որտեղ դուք վասում եք, այնտեղ բրթում եք։ Լսի ուղղակի։ Ոչ ոք այս աշխարհում Մամել Գրիգորյանին կամ Սեյան Օհանյանին այնքան չի հարգում, ինչքան մենք բոլորս միասին։ Եվ պետք չի բաժանել երկիրը Մամվելի, Սեյանի, այս մեկի, այն մեկի։ Որովհետև մենք հաղթել ենք բոլորս միասին։ Պարոն Բաբայան, պետք չի նման արտահայտություններ արել։ Ո՞վ է պատի չարեք։ Դուք ուրիշ բանի համար եկել եք, արեկային ինչի համար եկել եք։ Ինչի համար եք եկել։ Ուղղակի խնդրում եմ ձեզ, պարոն Եկապայի անդամներ, ես հիմա խնդրում եմ մեր հարգարժան հյուրը ինչպես կարգն է, ղոնավը պետք է իր չափը իմանա, ինչն են նստում են այդտեղ։ Մենք ունենք մեր մեծագույն ավակագույն ընկեր Այվազյանի, որը բարձանում է ամբիոն, ժողով ենք հրավիրում, ընտրում ենք ժողովի նախագահ, քարտուղարություն, ընտրում ենք հաշվիչ հանձնաժողով, հարցերը, որոնք վերևից եկել են, դնում ենք օրակարգի քննարկման, բաց կամ գաղտի քվեարկան ինչպես ժողովը կորոշի։ Եթե պետք է մերժում ենք Մինասյան Աշոտի գրած դիումը, որովհետև ինքը մեզ հրամանատար է եղել, մեզ մահվան է ուղարկել, այսօր ինքը բարոյական իրավունք չունի մեր թիկունքում հրաժարվելու։ Եթե պետք է, պարոն Մինասյան, ձեր հիվանդությամբ դուք այդ Եկապայի նախագահի պաշտոնում եք հեռու ձեզանից այն աշխարհ գնացել, բայց մի դավաճանեք ձեր մարտական ընկերներին։ Եկապայի Սիսիանի կազմակերպության նախագահը չի կարող
Ինչու եք դուք մեկերը ուրախ որ դուք այդքան գնահատում եք Մինասյան Աշոտին, որ ուզում եք Երկրապահի Հանրապետական կառույցի անդամներին եւ վճռական քաղաքականություն վարի։ Թող լինի Եվսիսյանի Երկրապահի նախագահ եւ Հանրապետական վարչության անդամ։ Ո՞վ է ասել, որ դա հակասում է կանոնադրությանը, չի հակասում կանոնադրությանը։ Դա երկրորդ։ Եվ երրորդը։ Եվ երրորդը։ Սիսյանի Երկրապահի ուժը իր միասնության մեջ է եղել։ Բոլոր ժամանակներում այս միասնությունը եւ անխոս հպատակությունը Ազոյանի եւ Մինասյան Աշոտին որպես հրամանատարների ոչ որպես անձերի մեզ բերել է հաղթանակների։ Այսօր դուք պարոն Բաբայան, ես ես շատ եմ հարգում, եւ որպես անձ, եւ որպես գնդապետ, եւ որպես մարտականոք ես շատ եմ հարգում, բայց այսօր դուք ձեր սխալ քաղաքականությամբ սկսած վերևից, ես դա կասեմ նաեւ Մամել Գրիգորյան, պարոն գեներալին ես կասեմ, դուք արդեն սկսել եք երկրապահը ուղղակի փրթել թուրքի յաթաղանով։ Բոլոր շրջաններում դուք երկրապահը երկատում եք, քառատում եք, քուլացնում եք։ Լինի Սիսյանի երկապահի որոշումը, մի երկատեք, որտեղ էսօր դուք հենց այդ նստեք, երբ դուք խոսում եք, ես ստաց լսում եմ, այո, թուրքի յաթաղանով դուք փրկում եք այսօր երկապահը, թուլացնում եք այն, նորից եմ փրկում, նորից եմ ասում, պարոն Գետիկյան, ես կորեկտ եմ ասում, շատ կորեկտ, ձեր արածի հանդեպ շատ կորեկտ եմ ասում, ասում եմ, կորեկտ եմ ասում, շարունակում եմ, չէ, ես վերջացնեմ հետո, չէ, դուք իսկ տարի մեկ փոքր եք, ես կորեկտ եմ ասում, Ես չեմ ասում, Չեք նստեք ձեր ընկերների կողքին։ Որպես տեղակալ եմ ստեն ստա։ Դու որպես տեղակալ, էլովա տեղակալ։ Ուշադիր լսեք, պարոն Մինասյանի եւ այդ գործընթացները ճիշտ ուղու վրա դնելու համար հիմա ժողով է հրավիրված, դուք եկել եք ժողովի, ես հիմա քվեարկության համար որպես Երկրապահի վարչության, Սիսյան Երկրապահի վարչության անդամ, ես առաջարկություն եմ անում եւ դնում եմ քվեարկության, պարոն Մինասյանի, առայժմ ոչ, իրավունք չեք դնելու քվեար, նրանք չհամասում են, խախտում եք, դեռ չի լինի, եթե ժողով են հրավիրում, ուրեմն սկզբից ճիշտ ասացին, ժողովի հրավիրման քարտող նախագահություն ու համո ինչպես ասեցի որ ձեր մեջ խախտում են ժողով հրավիրեն եւ ժողովը բա այո եթե համա դրա պես կասեմ կանոնի կետի վրա ոչ թե մենք դեսքում ենք եւ շարունակությունը այ խնդիրը դրա մեջ է մենք հարցարամի ժողովուրդ ենք ստե հավաքված մենք մի հատ չնչի սխալը չենք կարող կուտա հազարյան երաշխիքը հիմա ընտրում եք մի րոպե հիմա ուկերայացան խնդրում եմ բարձրացեք վերև եւ բարեք ժողովը հայտարարեք որպես ավակագույն մեր երկապահի անդամ, բարձացեք, հայտարարեք, որ ընտրեք նախագահ, քարտուղար, ընտրեք հաշվիչ հանձնաժողով, օրակարգը, մեր հարգարժան հյուրերը, որոնք եկել են այստեղ, օրակարգը հայտարարեն եւ օրակարգով անցնենք քննարկումների, հետո որոշում կկայացնենք կամ կհարգենք Մինասյան մեր հրամանատարի դիմումը երկապահի նախագահությունը թողնելու, կամ մենք ժողովով կընտրենք կամ Պողոսյան Տիգրանին, կամ Մարտիկին, կամ Վարդայան Արայիկին, կամ Կարապետյան Հրաչին, դա մեր ժողովը թող որոշի։ Ժամանակավոր ոչ ոք չի դառնալու Սիսյանի երկրապահի նախագահ։ Որևէտեղ Հանրապետ
Հանրապետության եկապահի նախագահ իրավունք ունի իր հրամանով ժամանակավոր նախագահ նշանակելու։ Կառավարության մեջ այդպիսի կետ չի։ Եվ վերջ, ասա եք խնդիրը։ Եվ մենք, պարոն Մինասյան, ասեմ, ես անձամբ ուրիշ իրավունք չեմ խոսում։ Երեք մեկ, ես մի 10 եկապահի անդամի հետ եմ խոսել, ես եկել եի գիտես, երբ որ ստողային այսօր տարան բանակ։ Եկել ենք այս խնդրին 10 հետ, բոլորը դեմ են, որ դուք հրաժարվել եք։ Եվ բոլորը չեն արտահայտում ձեր քայլը։ Մենք շատ ենք հարգում բոլորին, բայց ես նույնպես եմ ասում, պարոն Այվազյան, արեք այդպես, հակառակ դեպքում, Սիսիանում ընտրվելու է այլընտրանքային երկապահ, որը ոչ մի ընդհանուր բան չի ունենալու այդ ավանտյուրային, որ այսօր մեր երկապահի մեջ բան են անում, ավանտյուր է դա, մեծագույն քաղաքական նպատակներ հետապնդող ավանտյուր է դա, հիշեք դա, եւ պետք չի, որպեսզի մեր հերոսական գլուխները մտցնենք ուրիշի ժանտահոտ խաղի մեջ։ Ես հարցակում դեպի հարցակում եմ շնորհել։ Այսինքն իսկ երկապահը մենք էլ շանտա։ Մենք էլ շանտա։ Այդպես էլ ավելի։ Դու ես ամենալավ երկապահ, որ ես կտրվել ես արդեն արդեն։ Պարոն Պապեր, դու կտրվել ես արմատներից։ Եվ ես ուզում եմ տեսնել երկապահի նման փաստը առաջ ես կանգնեցնում։ Եթե ամեն շրջանում երկապահը ծտրում արդեն միացյալ։ Կտրվել ես։ Եթե դու դիկ դու դիմում ես իրանը, ու ազատացնի եմ չեք ճշտել կամ կդիմջես։ Այո, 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 այս ես նման գնդապետներն են, որ չգիտեմ որ բան գնդապետներ են։ Հանգստացեք, հանգիստ վարենք ես ամեն։